Հատուկ նիստ վարչապետի ընտրության երկրորդ փուլ, մինչև ամեն ինչ կսկսվի երկրորդ անգամ ազգային ժողովի միջանցքներում լռություն է։ Հանրապետականներն իրենց խմբակցությունում են հավաքվել, Նիկոլ Փաշինյանը իր աշխատասենյակում է փակվել։ Ինչպես առաջին փուլի դեպքում հիմա էլ օթյակում դիրքավորվում են մի քանի տասնյակ արտասահմանյան լրատվամիջոցներ, նրանց կողքին ռոք երաժիշտ Սերժ Թանկյանն է։ Հատուկ նիստը սկսում են բարևներով։ Նիկոլ Փաշինյանն է մոտեցել հանրապետականների շարքին։ Այդտեղ երեք բացակա կա. Կարեն Կարապետյան, Հերմինե Նաղդելյան, Գրիգոր Ավալյան։ Մյուս խմբակցություններից դատարկ է մանդատը վայրդրած Աղվան Վարդանյանի աթոռը։ 101 ներկայով էլ սկսում են նախ Շուշի ազատագրման տարեդարձն ու ԵԿՄ տոնը հիշելով։ Շնորհավորում եմ բոլորիս և մեր ժողովրդին այս նվիրական տոնի աթոռ։ Վարչապետի թեկնածուն հենց դրանից էլ սկսեց ծավալուն ելույթը։ Այն տրամագծորեն տարբերվում է նախորդից, մայիս 1-յան տեքստից։ Այս մեկը հստակեցնում է Փաշինյանական կաբինետի ուղեգիծը, շեշտադրելով հավասարության սկզբունքը։ Հայաստանում արտոնյալներ չեն լինելու և վերջ։ Ընտրությունների արդյունքները այլևս չեն կեղծվելու։ Ընտրակաշառք չի բաժանվելու և վերջ։ Արհեստական տնտեսական մենաշնորներ չեն լինելու։ Յուրաքանչյուր ոք կարողանալու է զբաղվել իր նախընտրած բիզնեսով և վերջ։ Մարդու իրավունքները պաշտպանված են լինելու և վերջ։ Իշխանությունը փող աշխատելու միջոց չի լինելու, երկրից արմատախիլ է արվելու կոռուպցիան և վերջ։ Նիկոլ Փաշինյանն այստեղ էլ ընդգծեց, որ այդ ամենն անելու է առանց վենդետաների ու սեփականության վերաբաշխման, առանց կադրային ջարդի պետական համակարգում։ Առաջին կոչերից մեկը, որ հնչեցրեց թեկնածուն ամբիոնից, Սփյուռքը հայ գործարարներին է ուղված։ Սիրելի հայրենակիցներ, ձեր վերադարձի ժամը եկել է։ Իմ վարչապետ ընտրվելը ինքնաբերաբար կնշանակի ձեզ հայտնի բոլոր տեսակի խոչընդոտների ու ապօրինությունների վերացում։ Հայաստանի տնտեսական դաշտը սպասում է ձեր ներդրումներին։ Նիկոլ Փաշինյանի ծրագրային առաջնահերթությունները երեքն են. բարձր տեխնոլոգիաների ոլորտ, որը ներառում է հատկապես ռազմաարդյունաբերական համալիրի կայացումը, զբոսաշրջություն, այդ առումով Փաշինյանը աննախադեպ աճի ակնկալում տարվա երկրորդ կեսին։ Երրորդ ուղղությունը գյուղատնտեսությունն է։ Վարչապետի թեկնածուն այստեղ զարգացում է խոստանում հեղափոխական տեմպերով։ Չափազանց կարևոր է, որ կառավարությունը օգնի գյուղացուն վարկային անտանելի բեռները թեթևացնելու հարցում։ Ինչպես արդեն ասել եմ, մենք մտադրված ենք բանկերի ու վարկային կազմակերպությունների հետ ինտենսիվ բանակցություններ սկսել ֆիզիկական անձանց ունեցած հատկապես գյուղացիական վարկային պարտավորությունների մասնակի կամ ամբողջական ներում իրականացնելու համար պետական բյուջեի բանկերի համար ընդունելի վնասի շրջանակներում։ Ավիատոմսերի գնի անկման մասին էլ խոսեց, ՀԴՄ կտրոն տրամադրելու և պահանջելու կարևորությունն էլ ընդգծեց, հայտարարեց, որ վերջ կդնի կրթական համակարգի կուսակցականացմանը, այս ամենի ֆոնին՝ տուգանքների թեման։ Քաղաքացիներին տուգանելու, պատժելու այս խելագար մոլուցքին պետք է վերջ դնել ժամ առաջ, և նպատակը պետք է լինի ոչ թե մարդկանց տուգանելը, այլ նրանց զգոնությունը բարձրացնելը, համագործակցության և փոխըմբռնման մթնոլորտ ստեղծելը։ Արտաքին քաղաքականություն, միջազգային կառույցների և գործընկերների մասին վարչապետի թեկնածուն կրկնեց այն, ինչ այսօրերին էլի էր ասել։ Ղարաբաղյան հակամարտության կարգավորման պրոցեսն էլ լիարժեք է համարում միայն Արցախի մասնակցությամբ։ Ղարաբաղյան հիմնախնդրի կարգավորման առումով մենք հանձնարարում ենք բացառապես խաղաղ կարգավորմանը, որի հիմքում պետք է ընկած լինի ժողովուրդների իրավահավասարության և ինքնորոշման սկզբունքը։ ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահության շրջանակներում ես պատրաստ եմ բանակցելու Ադրբեջանի ղեկավարի հետ, որպես հիմք ունենալով վերնշված սկզբունքային դիրքորոշումը։ Գլխավոր տեղում ընտրական համակարգը փոխելն է ու արտահերտ ընտրությունների պատրաստվելը, այդ կետով էլ ավարտեց ելույթը։ Ոչ մի հարց և ընդամենը 5 ելույթ, 5-ն էլ ընդդիմադիրներ են։ Փաշինյանին աջակցող ուժերի ներկայացուցիչները հիշեցրեցին, որ միայն անձերի փոփոխությունը բավարար չէ, ակնկալիքն արդյունքն է։ Մեզ կուրքեր պետք չեն, մեզ պետք են իրական, շոշափելի, տեսանելի փոփոխություններ։ Վահրամ Բաղդասարյանը խմբակցության անունից խոսելու ժամանակ ուշադրություն հրավիրեց հեղափոխության մյուս կողմի վրա, նշելով, որ այդտեղ ոչ թե սեր ու հանդուրժողականություն է տեսնում, այլ ատելություն։ Համոզված եմ, շատ կարճ ժամանակ անց կընդունեք, որ նախկինում բազմաթիվ վիրավորական քննադատությունների մեջ, որոնցից շատերը հատում էին նաև թույլատրելի սահմանները, սխալվել եք։ Համոզված եմ, որ կունենաք ազնվություն գիտակցելու և ընդունելու, որ ոչինչ չի, որ նախկինում լավը չտեսնելու, չգնահատելու ճիշտ քայլ չէր։
Միայն դրանից հետո խմբակցության ղեկավարը կրկնեց, հանրապետականը դիրքորոշում չի փոխել։ Առաջին փուլի ժամանակ ասում էր չի խոչընդոտի, հիմա պնդում է Կոժանդակի, որ Փաշինյանը ընտրվի։ ՀՀԿ-ն միասնական որոշում է կայացրել, ապահովել այնքան կողմ ձայնով, որքան պետք է, 10+1, +1-ը Ֆելիքս Թոլակյանն է։ Այդ 10 անձինք եւս սկսում են հանրապետական խմբակցության դեմ դիրքորոշումը։ Պարզապես մենք հորդորել ենք, խնդրել ենք մեր գործընկերներին քվեարկել կողմ, որպեսզի ապահովենք մեր խոստման իրականացումը։ Այն պատգամավորներին, ովքեր կքվեարկեն ձեր օգտին, չդիտարկեք ձերը կամ որպես անկախ պատգամավորներ և չանձնավորեք նրանք 10 հանրապետական պատգամավորներին։ Այս անգամ հատուկ նիստը տևեց ոչ թե 9 ժամ, այլ 1.5, ահա քվեարկության պատկերը։ Պարոն Ծառուկյանի քոճակը այնտեղ չի աշխատել, խնդրում եմ վերականգնել։ Կողմ 59-42 որոշումը ընդունվել է։ Շնորհակալություն։ Ծառայում եմ Հայաստանի Հանրապետության ժողովրդին, ծառայում եմ Հայաստանի Հանրապետությանը։ Շնորհակալություն։ 59-ի մեջ 13-ը հանրապետականներ են. Միհրան Պողոսյան, Արտակ Սարգսյան, Սամվել Ալեքսանյան, գեներալներ Մամվել Նուսեյրանը, Աշոտ Արսենյանն ու Արման Սահակյանը, Մուրադ Մուրադյանն ու Արայի Գրիգորյանը, Շիրակ Թորոսյանն ու ազգային փոքրամասնությունների երկու ներկայացուցիչ, այսինքն Նիկոլ Փաշինյանին դեմ է քվեարկել հանրապետականի քաղաքական թիմը։ Շաքե Ղազարյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։